Այսօրվա հանձնաժողովի նիստում, ինչպես տեսակ, հանձնաժողովը ընդունեց մի որոշում, որի արդյունքում տվեց իր համաձայնությունը Հայաստանի էլեկտրական ցանցեր բաժնետիրական ընկերության բաժնետոմսերի 100%-ի վաճառքին։ Ինչ է ենթադրում այդ որոշումը, որոշումը ենթադրում էր, որ գնորդ կողմը պետք է կատարի բոլոր այն պահանջները եւ պարտավորությունները, որոնք որ արկա էին դեռևս 2002 թվականի Միդլեն կառավարության, Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Midland Resources Holding ընկերության միջև սեփականաշնորհման արդյունքում կնքված պայմանագրի բոլոր պայմանները, որոնք ամրագրված են այս տարվա սեպտեմբերի 17-ի կառավարության թիվ 1085 որոշմամբ։ Եթե որևէ պայման կողմերի միջև չի կատարվի եւ այդ պայմանագրերը չեն ներկայացվի, ապա համաձայնությունը հետ կկանչվի եւ հետ կանչելու համար հիմք կհանդիսանա։ Համաձայնագրով ըստ էության բոլոր պարտավորությունները այդ 2002 արդեն թվականի կողմ կառավարության եւ Midland Resources-ի Holding-ի հետ կնքված պայմանագրով բոլոր պարտավորությունները ավտոմատ անցնում են փաստորեն այս նոր ընկերությանը եւ երաշխավոր ընկերությունը, որը ունի բավականին փորձ եւ հմտություն եւ նման գործերի էլեկտրական ցանցերի կառավարման շինարարության նախագծման եւ այլն, ինչ որ ուղղակի առնչվում է էլեկտրական ցանցերի ամենօրվա գործունեության հետ, որը կոչվում է Cascade Energasets-ի երևի տեղակեք, այդ ընկերության միջև պետք է կնքվի այդ առաջի պայմանագիրը 3-4 կողմերի միջև։ Երկրորդ փաստաթուղթը, որը որ ենթադրվում է, որը որ նաև ևս ամրագրված է այդ որոշմամբ եւ կցված է որպես հավելված, դա այդ գնորդ կողմի Լեորմանդ ընկերության Cascade Electricity-ի եւ կառավարության միջև կնքվող պայմանագիրն է, որը լուրջ իրավական հիմք է տալիս, որպեսզի ապագայում որևէ խնդիր առաջանալու դեպքում հայկական կողմը կարողանա հարցեր ներկայացնել, այսպես ասած, այդ երաշխավորող կողմին եւ գնորդ կողմին, այսինքն երկու հիմնական փաստաթղթերի, երկու հիմնական համաձայնագրերի կամ պայմանագրերի մասին է խոսքը գնում։ Գնորդ կողմը պատրաստել էր այս իրավիճակից դուրս գալու հետ կապված, ասեմ, հակաճգնաժամային, հա, երևի այդ բառն է պետք օգտագործել, ծրագիր։ Եվ ես ինչքան տեղյակ եմ, այդ ծրագիրը արդեն կամ կառուցման ստեղծման ավարտին է կամ արդեն վերջացրել են, բայց ամբողջ այդ վիճակի հետ կապված, այո, որոշակի քայլեր արվելու են։ Արդյոք օֆշորային ընկերություն լինելու հետ կապված ունենք մտահոգություն, թե չունենք։ Միանգամից պատասխանեմ, որ չունենք։ Նախ իրավական առումով որևէ արգելք, սահմանափակում, խոչընդոտ չկա, եւ այդ առումով նույնպես ընկերությունը եւ աշխատելու ամեն դեպքում այն օրենքներով եւ պայմանագրերով, որը որ արկա են եւ պետք է լիներ ցանկացած ընկերության պարագայում։ Երկրորդը, ուշադրությունն եմ հրավիրում ձեզ, որ քիչ այն հանգամանքի վրա, որը մասին քիչ առաջ մի փոքր պատմեցի, կա նաև երաշխավորող երրորդ կողմ ընկերություն, որը կոչվում է Cascade Energasets-ի, որը որ ունի բավականին մեծ փորձ Ռուսաստանի Դաշնությունում եւ էներգա մատակարարման եւ շինարարական մոնտաժային աշխատանքների, նախագծման աշխատանքների, նոր միացումների հետ կապված կատարված աշխատանքներ եւ այդ ընկերությունը եւ իր փորձով իհարկե մասնակցելու է ամբողջ այդ ցանցերի կառավարման կամ շահագործման ընթացքում եւ իր ակտիվներով բավականին լուրջ երաշխի կա, իսկ այդ ընկերությունը, որ իր հերթին մտնում է տաշիր ընկերությունների խմբի մեջ, եւս հայտարարությանը ցանոթացել եք, եւ ես առումով կարծում եմ, որ բավականին վատ վիճակում չենք, բավականին լավ իրավիճակ է, այսպես ասած, ստեղծված այս մասով, եւ մտահոգության որևէ խնդիր չկա։